Այդ ընթացքում Աթենքի արտադրության ռեական պալատում տեղի էր ունենում հայ-հունական գործարար հանդիպում։ Մոտ 4 տասնյակ հայ և հույն գործարարներ քննարկում էին հնարավոր փոխշահավետ գործակցության տարբերակները։ Ըստ մասնակիցների ճգնաժամը ոչ թե խոչընդոտ է, այլ խթան նոր շուկաներ ու գործընկերներ փնտրելու համար։ Հունաստանի այս ճգնաժամը կարելիություն կու տայ, որ այստեղի հույն բիզնեսմենները սորին դեպի դուրս, Հունաստանէն դուրս գործունեութեան։ Հույն գործարարները հատկապես հետաքրքրված են հայկական տեղեկատվական տեխնոլոգիաներով, այդ պատճառով հատկապես ակտիվ զրուցում էին Synopsys Armenia-ի տնօրենի հետ, որը ներկայացնում էր ոչ միայն իր ընկերությունը, այլև հայկական IT ոլորտը։ Իրենք գնահատում են այն կրթական մոդելները, որ մենք այսօր ունենք Հայաստանում։ Մենք շատ դեպքում թերահավատորեն ենք դրան վերաբերում, բայց մարդիկ Եվրոպայից, Եվրոմիության, ասենք, ներկայացնող երկիրն այսօր ասում է, որ եկեք մեր հետ կրթական ծրագրեր իրականացնենք։ Դա այն հիմնական այն բազիսն է, որը արդեն երկրորդ փուլում կարող է լուրջ բիզնես համագործակցություն արդեն ունենալ։